Բարև ձեզ։ Եկեք լուծենք այս խնդիրը միասին։ Բայց նախ եւ առաջ ես կարաչակեմ, որ մի հատ պաուզա տաք եւ փորձեք ինքնուրույն ուսումնասիրել այս կոդը եւ փորձեք պատկերացնել, թե ոնց որ ինչ կերևա էկրանի վրա, եթե այս կոդը աշխատեր։ Դա արեք առանց իրեն աշխատացնելու, ինքնուրույն ուղակի կոդը ուսումնասիրելով։ Okay, հիմա եկեք ուրեմն ես կփորձեմ բացատրել ինչ է կատարվում ստեղ։ Ուրեմն Եկեք ստեղծում եք մի հատ նոր ֆունկցիա, որը վերադասում է մի խոստում, որը 1 վայրկյան հետո կկատարի իր խոստումը 2 արժեքով։ Սա ևս մի ֆունկցիա է, բայց այս մեկը վերցնում է ինչ-որ, ընդունում է ինչ-որ մի արժեք, եւ ուրեմն վերադասում է խոստում, եւ 1 վայրկյան հետո ինքը կկատարում է իր խոստումը, որի արդյունքը այդ տրված արժեքն է պլյուս 3։ Սա է նույնպես մի հատ նոր ֆունկցիա է, որը վերադարձում է մի խոստում եւ 1 վայրկյան հետո ուրեմն վերադարձնում է կամ կատարում է իր խոստումը, վերադարձնելով ոնց որ տրված արժեքը պլյուս 4։ Okay։ Կարծում եմ այսքանի պարզ է, իրանք ուղղակի 3-ն էլ ոնց որ asynchron ֆունկցիաներ են։ Okay, եկեք ուրեմն ուսումնասիրենք IS կոդը։ Ինչ է կատարվում ստեղ։ Ուրեմն նախ եւ առաջ մենք կանչում ենք func make-in, որը իհարկե 1 վայրկյան հետո մեզ կատարում է իր խոստումը, վերադասնելով 2։ Հետևաբար, քանի որ մենք then-ին փոխանցում ենք այս ֆունկցիան, այդ 2-ը գալիս է հասնում այստեղ։ Եվ մենք ինչ ենք անում, ուրեմն վերադարձնում ենք func 2-ի, եթե փոխանցենք 2-ով, արդյունքը, որը func 2-ը իհարկե վերադասնում է մի խոստում, ստեղ գալիս է այդ 2-ը, եւ 1 վայրկյան հետո ինքը կատարում է իր խոստումը 2 գումարած 3-ով, որը կտա 5 իհարկե, չէ՞։ Նենց որ դա կվերադարձնի 5, հետո ստեղ ինչ է կատարվում, դե քանի որ ոչ մի error չկա, չնայած catch-ը վերադասնում է մի նոր խոստում, այս ֆունկցիան չի կանչվում, որովհետեւ ոչ մի խնդիր չկա, խոստումը կատար, խոսումները բոլոր կատարվել են։ Հետևաբար այս catch-ի promise-ը ուղղակի վերցնում է ոնց որ ծնողի պատասխանը եւ փոխանցում է ձագին։ Հետևաբար այստեղ then, որ անում ենք, այստեղ հայտնվում է այդ 5-ը, որը փոխանցում է ստեղ։ Հետևաբար մենք ստեղ պետք է որ տեսնենք 5, այսինքն IS func 2-ը, եթե փոխանցում ենք 2, ինքը գումարում է 3 եւ մենք պետք է որ ստանանք 5, չէ՞։ Okay, բայց նայեք ստեղ, մենք ստեղ անում ենք throw new error, որը նշանակում է, որ այս խոստումը, որ այս then-ը վերադարձրել է, չի կարող կատարի իր գործողությունը, հա։ Հետևաբար, չնայած այս then-ը վերադարձում է մի խոստում, իր համապատասխան ֆունկցիան չի կանչվի, որովհետև խոստումը չի կատարվել, այլ այս catch-ի ֆունկցիան կկանչվի, այս սրա պատճառով, եւ ստեղ ինչ ենք անում, կանչում ենք func 3-ը 2-ով։ Func 3-ը 2-ով, այսինքն 2-ը եկավ ստեղ, վերջում կլինի 2^4, այսինքն 6, չէ՞։ Հետևաբար այս promise-ի կամ այս խոստումի արդյունքը կլինի 6, չէ՞։ Հետո այդ 6-ը գալիս մտնում է ստեղ, որովհետև չնայած catch-ը բռնում է, ինքը վերադարձում է մի նոր խոստում, որը կատարվում է 6-ով։ Հետևաբար ստեղ, երբ որ then ենք անում, այդ 6-ը գալիս է ստեղ, եւ մենք այդ 6-ը փոխանցում ենք func 2-ին։ Func 2-ից ուրեմն ստանում ենք ստեղ 6 եւ վերջում ուրեմն ինքը կատարում է իր խոստումը 6^3-ով, այսինքն 9-ով։ Հետևաբար, երբ որ մենք ելի ենք անում then, այս this ֆունկցիան կկանչվի 9-ով, եւ մենք alert կանենք 9-ը, այսինքն սա պետքա որ լինի 9-ը, այսինքն մենք հիմա որ աշխատացնենք այս կոդը, պետք է որ մի հատ պատոհան տեսնենք 5-ով, մի հատ է պատոհան տեսնենք այս 9-ով, չէ՞։ Եկեք աշխատացնենք 5 եւ 9, խնդրեմ։ Հույսով մենք կանը պարզ էր, եթե հարցեր ունեք, իհարկե խնդրեմ կարող եք գրել վիդեոյի տակ։ Բայց սա այնս կոդը, որ մի քիչ ուշադիր պետք է նայել ու վերջում կարծում եմ ու հույսով եմ պարզ կլինի։ Այդքան բան, հույսով եմ պարզ էր, շուտով կհանդիպենք։ Առաջում